Սրանք բնականաբար ժամանակավոր խնդիրներ են լուծում, մինչև հասկանանք իրենց բնակարանների հարցը ոնց է որոշվելու։ Իսկ պետական ծրագրեր կան, պետական աջակցություն կար ինչ-որ։ Բնակարանների մասով։ Ընդհանրապես։ Պետական աջակցություն դա այս process-ի ժամանակ եղել է, ինչ-որ 100,000-ներն են միանվակ, 50 պլյուս 10-երն են, ներսում 40 պլյուս 10-երն են, և այդ սկզբի ժամանակ, երբ որ մենք տեղավորում էինք մեր քաղաքացիներին, գումարային աջակցություն եղավ որոշակի վերանորոգումների համար, նաև սնունդ ձեռք բերելու և սնունդ մատակարարելու համար։ Դուք ասացիք արդեն Մասիսի նաև բնակիչներ քաղաքացիներ են համարվում, այս դեպքում իրենց աջակցում են, որպեսզի օրինակ մարդիկ կան չեն կարողում թոշակները ստանալ, նպաստները ստանալ, այս հարցերը, այսինքն այլևս խնդիր չեն ունենա։ Չէ, խնդիրներ բնականաբար լինում են և փորձում ենք մենք մեր կապերով, մեր ռեսուրսներով օգնել, իրազեկել, փորձել ճշտել, խնդիրների լուծումները գտնել։ Եվ դուք ունեք պատասխանը, ինչու են այսքան շատ արցախցիներ նախընտրել Մասիսը։ Մի քանի գործոնով։ Տեսեք, Մասիսում դեռևս 90-ական պատերազմների ժամանակ են շատ արցախցիներ տեղավորվել, դրանից հետո 44-օրյա ժամանակ արցախցիներ եկան Մասիս, բարեկամներ, ծանոթների միջոցով գալիս են, և ամենակարևոր գործոնը, որի համար շատ ուրախ եմ, մեր և մեր կոլեկտիվի, մեր թիմակիցների ջերմ վերաբերմունքներ, կարծում եմ, որովհետև խնդիրը հետևյալն էր. Մաքսիմալ այնպես անել, որպեսզի արցախցիները իրենց օտարության մեջ չզգան և մեքենաների մեջ չգիշերեն, ու փառք տիրոջը կարողացան կազմակերպել։ Վերադառնալով մկրտությանը երկուսն է, նշում ենք, որ 12,000 արցախցի այստեղ տեղավորվել։ Ինչպես հենց այդ 150-ին ընտրեցիք, ինչը վերաբերում է։ Պայմանավորված մի քանի գործոնով ասեմ, որովհետև մենք բոլորի հետ քահանաները աշխատում են, առաջի հարցը, որ քավոր ունեն թե չունեն, եթե ովքեր որ քավորներ ունեն, ընտանիքի քավորներ ունեն, մենք կազմակերպենք իրենց քավորների քավորությամբ կարվի այդ արարողությունը, սկզբից ովքեր որ համաձայնությունը տվել են, իրենք են ընդգրկվել, հաջորդ փուլերով արդեն ովքեր որ ուզում են արդեն իսկ դիմել են, ովքեր որ ուզեն կշարունակենք նույն աստվածահաճո, չգիտեմ, նույն լավ գործը։